Հաճախ եմ ես մտածում մայրերի մասին, որոնք մտածում են, թե ինչ ազդեցություն կարող են իրենք ունենալ։ Նրանք ափսեներ են լվանում, տուն են մաքրում, այլ գործերով են զբաղվում, երբեմն նաև ստիպված են լինում աշխատել։ Ես մտածում եմ իմ մոր մասին։ Այն ազդեցությունը, որ նա ունեցել է իմ կյանքում, նույնիսկ հնարավոր չէ նկարագրել։ Նա այնպիսի ազդեցություն է թողել իմ կյանքում, որ ուրիշ ոչ ոք չի թողել։ Երբ նա չուներ ոչինչ, նա հավատարիմ էր, հնազանդ կենդանի Աստծուն։ Fulfill His purpose and plan for my life. I saw Ամեն գիշեր նա ծնկի էր իջնում իմ կողքը և աղոթում ինձ համար։ She was faithful, loyal, obedient to the living Ինչպես էր նա սովորեցնում ինձ աղոթել։ Beside me every single Ոչ թե ասելով, այլ իմ կողքին ծնկի իջնելով։ Teach me to pray. Not Եվ երբ գնում էի քնելու, մայրս ծնկի էր իջնում իմ կողքին, աղոթում էր, խոսում Աստծո հետ, on her knees տալով իմ անունը, որը մինչև հիմա կարող եմ լսել։ My name, which I can still hear. Who knows? Ո՞վ է ճանաչում Ռեբեկային։ Հարցը դա չէ։ Հարցն այն է, որ իմ մայրը, որն աշխատում էր, We call it որը միայնակ մայր էր, ինչպես հիմա ասում են, whatever you կարողացավ լինել աղ և լույս։ This impact. So Դա ընտրություն չէ, այլ մանդատ։